Բարև ձեզ արելի հայնակիցներ։ Ես Բուժշկա Անժոլա Աչիգյոյանն եմ եւ շնորհակալություն եմ հարցաշարը նվիրված ձեր առողջապահական խնդիրներին։ Իհարկե այս օրերին, երբ ամբողջ աշխարհը անհանգստացած է կորոնավիրուսով եւ հնարավոր ե հյուրական ճուր մարտ անհնգստանում է իր հնարավոր հիվանդանալու այսպես վախը կա մարտու մեջ հասկանալի է որ պետք է մենք բոլորս շատ զգուշ լինենք եւ ոչ միայն մեր մասին մտահոգվենք այլեւ մտահոգվենք մեր շրջապատի մարդկանց մասին Եվ այն բոլոր գործողությունները, որ կատարվում են բոլոր երկրներում, երկրները փակվում են, համայնքները փակվում են, այսօր արդեն Լոս Անջելեսում մեզ չեն པարտադրել, բայց ստեղծվել է այսպիսի ինչպես կարող եմ ասել ոչ թե պարետային ժամ, երբ ոչ մի կերպ դու չես կարող դուրս գալ տնից, թույլ ա տրվում է դուրս գալ, բայց խոհեմության շրջanakներում, երբ կեսական, ուրեմն կարիքներ կան հոգալու, այսինքն գնալու բժշկի մոտ, եթե դա անհարժեշտություն է կամ դուրս գալու ուտելիք գնելու կամ դեղ վերցնելու եւ այլն պետք է մենք գիտակցաբար վերաբերվենք, որովհետեւ այնինչ կատարվել Չինաստանում եւ այսօր ուրեմն կան բազմաթիվ հավաստի լուրեր, որ Չինաստանում ամբողջությամբ առաջնարված է հիվանդության տարածման, դա շնորհիվ այն բանի է, որ <coughs> մարտիկ ուրեմն կարողացան պետական մակարդակով շատ արագ իմմյունիզացիայի մեջ, այդպեսի առանցությամ դեռևս ոչինչ չեր, չեր կատարվել բոլոր գիտական շրջանակները, առողջապահական շրջանակները շատ դրական են վերաբերվում։ Ուրեմն Չինաստանի իշխանություններին Կառավարությունը առայն որ նրանք առաջին անգամ պատմության մեջ շատ արագ հասկացան ինչ է կատարվում, շատ արագ կարողացան որոշել գենոմը վիրուսի, ես իմա դες մի քանի բառով պետք է դա բացատրեմ, եւ կարողացան ճիշտ քայել ձեռնարկել անգամ մի քանի օրվա մեջ կառուցելով նոր հիվանդանոց եւ անընդհատ եւ կարողացան ճիշտ գործողությունների շնորհիվ կանգնեցնել հիվանդության տարածումը, կանխարկելել այդ հնարավոր բոլոր ողատությունները եւ լավացնել հիվանդների մեծ մասին, հիվանդացածների մեծ մասին։ Դախորը <Nail> ճիշտնասած ուզում եմ ձեզ մի փոքր բացատրել թե ինչպես է այս վիրուսը ստեղծվում, որովհետև մենք կորոնավիրուս հասկացությունն ենք միշտ ունեցել ենք կամ տարբեր կորոնավիրուսներ եւ դրանք կորոնավիրուս են կոճվում միայն այն պատճառով, որ նրանց մակերեսին այսպես բավական սրված, ավելի շուտ բավական դուրս ցածված, ուրեմն սպիտակուցային գոյացություններ կան, որոնք թագի տպավորություն են թողնում, դրա համար կոճվում են թագավիրուսներ, բայց սա առաջին թագավիրուսը չէ։ Բազմաթիվ թագավիրուսներ մենք գիտենք, բայց ի՞նչ բան է վիրուսը։ Ես մի քանի անգամ իհարկե խոսել եմ վիրուսների մասին։ Ես փորձել եմ բացատրել, թե ինչ է այդ վիրուսը, ինչպես է բազմանում, ինչպես է տարածվում, բայց ոսում եմ եւս մեկ անգամ ասել, մի փոքր ավելի խորությամբ բացատրել, թե դա ինչ հետաքրքիր ֆենոմեն է, ինքնաբերե՞ս ինչպես է դա ստեղծվել, ինչպես է բնության մեջ ինքը առաջացել, շատ դեռևս անհասկանալի է, հա որովհետև բնության մեջ կան կենթանի բջիջներ, մենք ինքներս ուրեմն բջիջներից ենք բաղկացած, բայց կան միաբջիջ օրգանիզմներ, որոնք ինքնուրույն կարող են գործել, բազմանալ, սնվել, արտաթորել, այսպես ասած, եւ այլն, ասենք, օրինակ միաբջիջ բակտերիաներ, հա։ Միաբջիջ բակտերիաները ամբողջական օրգանիզմ են առանց նորը, որ կարող են իրենք սնունդ ընդունել, մետաբոլիզմի ենթարկել սնունդը, էներգիա ստեղծել, բազմանալ, իրենք ունեն գենետիկ նյութ կոդավորում, այսինքն DNA, ինչպես որ մենք ունենք DNA-ն և կարողանում են դուպլիկացնել, այսինքն կրկնապատկել իրենց դնեյը, կարող են կիսվել, կիսել դուստը, ուրեմն կարող են կիսվելու միջոցով բաժանվել, այսինքն դուստը դուստերին հաղորդել իրենց դնեթն, մօրից առաջանա երկու դուստը, այդ յուրաքանչյուր դուստը դառնա ինքը առանձին բջիջ, ինքն էլ կիսվի, առաջացնի երկու դուստեր եւ այլն եւ այլն։ Այսօրavar բակտերիաները, ասենք, բազմանում են 20-ըեն մեկ։ Բայց վիրուսը ինքը այսպեսի բջիջ չի, այսինքն վիրուսը ինքը չես կարող ասել կենթանի է, կամ կենդանի չէ։ Ինքը ունի գենետիկական կոդավորում, այսինքն ինքը մի կտոր ԴՆԹ է կամ մի կտոր ՌՆԹ է, այսինքն ինֆորմացիա է ինքը բազմաթիվ բաների մասին։ Ա, Հատկապես, ասենք, ինչ, ինչպես ինչպեսโปรտեիններ ստեղծել, սպիտակուցներ ստեղծելու, որովհետև սպիտակուցները շատ կարևոր բանն այդ սպիտակուցները ինքը իր մեջ ունի ինֆորմացիա, ինչպես կարելի է ստացեք, ոնց որ ինքը ռեցեպտի գիրք լինի, հա։ Ասենք ինքը մի հատ ռեցեպտի գիրք է։ Ինքն իրեն չի կարող բազմանալ, բայց այդ ռեցեպտի գիրքը պետք է ընդնի մեկի ձեռքը, որ այդ ում ձեռքը որ ընդնի, այդ յերևույթը ունի ունենա հնարավորություններ այս ռեցեպտի գիրքը բազմացնելու։ Այդ Հնարավորություններ ունեցող, ուրեմն, երեույթը դառնում է մեր բջիջները, լինի մեր կամ ընտանական բջիջ, այսինքն կենթանի բջիջը, դա այն միջավայրն է, որի մեջ պետք է մտնի վիրուսը եւ այդ վիրուսի դնթն կամ ռնթն գնա, կպնի ա՝ տավալ բջիջի լինի դա մարթու կամ կենթանու որևէ օրգանի բջիջ դնթեին Եվ արդեն սկսի վիրուսի ինֆորմացիոն աղբյուրը սկսի ապարտադրել, որ պեսի այդ բջիջը աշխատի այս վիրուսի համար։ Այսինքն վիրուսը ինքը բջին ստրկացնող, հա, եւ շահագործող, ուրեմն ինչ որ մի երևույթ է։ Ա, Հիմա ես մի փոքր ավելի բարձր ասեմ, բадձես, ավելի բարձր ասեմ, բավական ծոշտ է իմ համատությունը, բավական ծոշտ է, բայց ես հասկանում եմ, որ ձեր մեջ հիմնական իմ հանդիսատեսը այ քունի բժշկական կամ գիտական կրթություն, հա ասենք։ Դրա համար ավելի ճարս ձևով ասեմ, ներող կլինեք, խնդրեմ այն մարդիկ, ովքեր գիտական ունեն կրթություն, որ այսպես պրիմիտիվացնում են, բայց կարծում եմ, որ բավական հասկանալի է։ Ասենք դուք հայ ընտանիք եք, կամ Եվ հայ ավանդական ճաշեր եք պատրաստում, ձեր հայ ավանդական, ասենք ինչ որ խալի ունեք, ձեր ձեր կյանքով ապրում եք, ձեր մշակույթով։ Եվ հังարց գալիս է ինչ որ Սիբիրից, հա։ Սիբիրից ինչ որ մողոլ-թաթարական, թուրքական ինչ որ մից է, հա։ Գալիս մտնում է ձեր տունը, մտնում է ձեր տունը, Ստիպում է որ դուք այդ տան ամբողջ դիրքը փոխեք, դառնաք ինչ որ ասենք մուսուլմանական ինչ որ գույներով ներկվի ձեր տունը, որ ոչ թե դուք աղոթեք որպես քրիստոնյա, այլ իսլամ ընդունեք, պատրաստեք այն ճաշերը, որոնք իրենց են հարիր, եւ ձեր կնոջն էլ ամեն օր կենակցում է ձեր կնոջ հետ եւ պարտադրում է որ նա ծննդաբերի իր երեխաներին տե յդը ճիշտ էլ էսպիսի պատմություն է ստացվում պատ վիրուսի հետ։ Վիրուսը նախ եւ առաջ նա ամեն մի բջիջի մեջ չի կարող մտնել։ Նա նախ պետք է մտնի բջիջի մեջ։ Բջիջի մեջ մտնելու համար ինքը գալիս կպչում է, հա, կպչում է բջիջի թաղանթին։ Բջիջի թաղանթին դի կպչելուց նա բոլոր բջիջների թաղանթներին չի կարող կպչել։ Որոշակի ուրեմն կպչում է որոշակի բջջային թաղանթի։ Եվ այդ թաղանթը ինքը բավական հասուն թաղանթ պետք է լինի։ Ինչու՞ կորոնավիրուսով, այս վերջին կորոնա կորոնավիրուս 19-ի ազդեցությունը փոքր երեխաների վրա չի ազդում։ Հաճախ պատճառը այն է, որ փոքր երեխաների մոդ բջիջները դեռ այնքան հասունացած չեն, որ իրենք բջիջների մակերեսին, թոքերի բջիջների մակերեսին ունենան այն բոլոր կառույցները, Որոնց վրա կարող է այս վիրուսը գալ եւ նստել։ Հասկանում եք։ Ինչի՞վ է։ Ուրեմն դրա համար անուղակի ճեւով երեխաները, փոքր երեխաները ինչ որ ճեւով պաշտպանված են։ Ես չեմ ասում որ բացարձակապես բոլոր երեխաներն են պաշտպանված, ոչ, բայց երեխաները հիմնականում այդպես դեռ իրենց թեր զարգացած, որպես թաղանթային ամբողջականություն ունեցող, բջիջներ ունեցող թոքերում շնչ, շնչուղիներում, որպես այդպիսի երեխաներ պաշտպանված են։ Հիմա ուրեմն վիրուսը գալիս է, նստում է մեր, ասենք, բրոնխների կամ թոքերի, հատկապես թոքերի բջիջների վրա տեսնում է որոշակի տեղ, որի վրա ինքը կարող է նստել։ Իր մեջ բառնակվող ինֆորմացիայերով նա կարողանում է այդ թաղանթը ծակել, երբեմն այն կամ ծակում է, որպեսի մեջը մտնի բջի, կամ էլ թե չեմ Իմ բժիշկ գործողությունները լինում, որ մեր բժիշկը կարծում է, որ սա ուտելիկ է կամ մտածում է, որ ես պիտի ոչինչ չածնեմ այդ վիրուսին, ինքը էսպես կծկվում է, գալիս շրջապատում է այս վիրուսին իր մեջն է առնում, մտածելով, որ ինքը էսպես իր մեջը կառնի, հետո նյութեր կարդadır, որոնք կքայքայեն։ Այդպես լինում է սահրաաբար որպես մեր պաշտպանողական մեխանիզմ։ Այսինքն, երբ որևէ ինչ որ մի բակտերիա, ասենք, երբ որ մտնում է մեր շնչուղիները, մեր բջիջները երբեմն, հատկապես սպիտակ բջիջները, այսպես կոչված մակրոֆագերը, ֆագերը, մեր սպիտակ բջիջների որոշակի, ուրեմն, ուղղվածություն կա, բջիջներ ունեն խոշոր։ Այս մակրոֆագերը իրենք վերցնում են, նո ասենք, ենթադրենք դեśa բակտերիան է։ Գαλλισε բակտերիան մտնում է իմ բջջին, բջիջըս էսպես տարածվում է, սկսում է շրջապատել իր մեջն է առնում բակտերիան եւ սկսում է նյութեր արտադրել, որոնք հայkhայում են բակտերիան։ Հիմա երբ մի վիրուսը գαλλիս կպչում է մեր թոքի բջիջներին, այս բջիջները որպես պաշտպանողական մեխանիզմ երբեմն կարող են էպես իրենց մեջ առնել վիրուսին, հետո հայkhայել այնโปรտեինային թաղանթը, որով այդ մի կտոր ԴՆԹ-ն կամ ՌՆԹ-ն ծածկված է եւ մերկացնել այդ ինֆորմացիոն կոդը, վիրուսի ինֆորմացիոն կոդը, որից հետո վիրուսը արդեն հագիստ կարող է իրself գործը կատարել։ Այսինքն, ի՞նչ է անում Մենք ունենքโปรտեին արտադրող գործարան մեր բջիջներում։ Ռիբոսոմներ են կոչվում դրանք։ Նա ստիպում է մեր բջիջի ռիբոսոմին յենթարկվել իրեն։ Ուրեմն առաջին հերթին ինքը հաջողացնում է մտնել, հետո սկսում է յենթարկել մեր բջիջների գործանները իրեն։ Հետո ինքը գնում կպնում է մեր ԴՆԹ-ին, հա, մեր ռեցեպտի գրքի մեջ ինքը մտնում է էջերով տեղավորվում եմը ռեցեպտի գրքի մեջ եւ ստիպում եմ ինձ բջջին արտադրել իրեն, վեր արտադրել իրեն։ Եվ ոչ միայն վեր արտադրել, այլ եւ մեր գործարաններն էլ իրեն համար նոր թաղանթներ են ստեղծում, այսպես սիրում փակում են այդ թաղանթով իրենց եւ մեր բջիջներից ինքը դուրս են գալիս եւ սկսում են անցնել տարածվել մյուս կողքի բջիջներին։ Եվ այսպես արնակ մեկ դե երկու վիրուսով հարց չի լուծվում։ Պիտի հազարավոր վիրուսներ լինեն, իհարկե, որտեși մենք կարողանանք հիվանդանալ, որովհետեւ մենք հետակրքիր մեխանիզմներ ունենք։ Մեր բջիջները բավական դուք պատկերացեք յուրաքանչյուր բջիջ ունի ամբողջ ինֆորմացիա, թե ինչպես մեր օրգանիզմը կառուցի, չէ՞։ Մեր յուրաքանչյուր բջիջ ունի այն բոլոր ինֆորմացիան, որ կարելի է վերցնել մեր 1 բջիջը ու մի ամբողջ, ասենք, անջելա ստեղծել, հա։ Ուրեմն այդ բոլոր խելաց խելացիությունը կա մեր մի բջիջի DNA-ի մեջ։ Եվ այդ բջիջը, 1 բջիջը, ես ինչու եմ ça ասում, մեզային յուրաքանչյուրը կարող է լինել հասարակության 1 բջիջ, որը լինի այնքան խելացի, որ իրեն ոհի այնպես, որ պեսի ամբողջ հասարակությունը չհիվանդանա։ Այսինքն, 1 վնասված բջիջը Երբ տեսնում է, որ ինքը չի կարող պայքարել, շատ հաճախ ինքը ինքնասպան է լինում։ Երբ ինքը ինքնասպան է լինում, այդ վիրուսը արդեն չի կարողանում այդ բոլոր գործերը անել։ Ենթադրենք Ձեր տունը մտավ, հա, այս թուրք շունչան ворթին կներեք արտայությանս 시բիրներից եկած եւ դուք տեսնում եք որ ինքը ոչ միայն զեզ է ստրկացնում այլ եւ ստեղծելույ է ձեր կնոջ միջոցով երեխաներ որ դառնալու են չգիտեմ ձեր ազգին թունավորելու են վնասելու են ինքը ինչի անում այս տանտերը վերջում է ասում է կներեք երեխաներս կներեք ինես ես պիտի պայթեցնեմ իմ տունը որ ես թուրքնել հետը միասին պայթի հա Եվ այդպես է վարվում։ Ինքը ինքնաոչնչացնում է։ Եթե կարողանում է բջիջը, մեր բջիջը ինքնաոչնչացնել, վիրուսն էլ այդտեղ ոչնչացվում է։ Որովհետև ինքը արդեն թաղանթից զրկված է, ինքը չի կարող այդպես մերք գնա եւ վնասի ուրիշ բջիջների։ Հասկանում եք։ Մեր օրգանիզմի յուրաքանչյուր բջիջ մեծ պատասխանատվություն է կրում մեր ամբողջ մարմնի համար։ Այդպես էլ մենք մեր յուրաքանչյուրը ուրեմն պետք է հայելեն զեռնարկեն։ Կարևոր չէ մենք Դասենք ինձման բժիշկ կամ առողջապահության կառավարման կամ օրենքների մասնագետ եք, ինչի է կարևոր չի։ Դու կարող ես ու բրկշող լինել, դու կարող ես, չգիտեմ, ցանկացած աշխատանք անել, ցանկացած ռեկավար լինել, սորական մարդ լինել, հածտ խողնեք, յուրաքանչյուրը պատասխանատուություն պիտի կրի, որբեզի ոչ միայն ինքը չի ванդանա, իսկ իվանդանալուց հետո էլ ենպես անի որ մյուսները չհիվանդանան հա այսքան պատասխանատություն պիտի գրեն քենց այդ 1 բջի նման եւ բոլոր հարցերում սա պետք է լինի հա մենք չփրի սпасենք որ ուղիշները մեր հարցերը լուծեն, առաջին հերթին մենք մեր հարցերը պետք է լուծենք։ Այստեղ է, է, որ հասարակության, ուրեմն գաղափարը, հա, շատ կարևոր է, որ յուրաքանչյուր անձ ամբողջ հասարակության համար պատասխանատվություն կրի, ոչ թե ամբողջ հասարակությունը միանձի համար պատասխանատվություն կրի։ Դա էլ պետք է լինի, բայց ամեն մեկս մեր հերթին մեր գործը անենք։ Հիմա ինչու էս բոլոր կորոնավիրուսների մեջ, բոլոր շնչառական ուղիների հիվանդությունների մեջ այս կորոնավիրուսը հանկարծ դարձավ ինչ-որ այսպես կարևոր։ Բան նրանումն է, որ սա նոր վիրուս է, բայց գիտեք, ինչ SARS-ը ավելի նաև հետաքրքիր եւ ըտանկավոր բան կա։ Երբ այս վիրուսը մտնում է մեր բջիջի մեջ, Եվ ընդհանրդեն թե մեր բջիջը կարողացավ ինքնաոչնչացնել եւ հիմա ստիպված դրկացել է եւ դա բազմացնում է վիրուսին։ Դուք հասկանում եք շատ հետաքրքիր բան է կատարվում՝ այդ վիրուսի բազմացման մեր մջջի շնորհիվ բազմացման ժամանակ ստեղծվում են նոր երեխաներ, որոնց գենոմը, որոնց գենետիկական կառուցը մեկը մյուսից տարբերվում է са շատ հետաքրքիր երևույթ է որովհետև այս նույն վիրուսը որ եկել եւ մտել էր ինֆեկցիել էր այս բջիջը իրեն երեխաներ է այսպես ասենք ոչ թե իրեն այլ իրեն դնեիի շնորհիվ ստեղծված երեխաները վիրուսները յուրաքանչյուրը կարող են իրարից տարբերվել որովհետև բազմանալու ընթացքում մուտացիաներ են լինում 3-ի կողմից ո՞վ է, որովհետև աստորեն 1-ից 10-հատ կարող է տարբեր կամ 100-հատ կարող է տարբեր նոր մուտացված վիրուսներ ունել։ Եվ սա патоհական չէ, որովհետև վիրուսները, Ես եթե այն նորից սկսեի իմ կյանքը, հա իմ ուսումնական կյանքը դերուշել չի, իհարկե։ Բայց եթե նույնիսկս ես անպայման կզբաղվեի գենետիկայով, որը դժբախտաբար իմ ուսանողական տարիներին բավական հետ մնացած վիճակում էր գտնվում խորթային միուսուն։ Այնտեղ մի երկու եկ մարտիկ կա այն խորթային միուսուն, որոնք մեր գենետիկան այնպես հետ կցացեցին համաշխարհային մասշտաբով, որ մենք իմiserumը դեռ չկարողացավ այդ գենետիկայով զբաղվել շնորհքին։ Բայց կլինեի գենետիկ եւ կլինեի վիրուսաբան, որովհետեւ սրանք հետաքրքիր երևույթներ են։ Հասկանու եք, ոչ միայն իրեն կենթանի չեն, ոչ միայն նրանք ինֆորմացիոն կտորներ են, ոնց որ չիպեր լինեն։ Այդ ոք որ համբյուտերի չիպը մցնում եք ձեր հերրախոսի մեջ եւ ինքը ծրագրալնի, չէ՞։ Այ իրեն այդպիսի ծրագրալ ունեցող են։ Ինքը չիպը չի կարող հեր աշխատել որպես հերրախոս, բայց դնում ես հերրախոսի մեջ եւ հերրախոսը սկսում է աշխատել այդ չիպի ծրագրով։ Այ հենց այդպիսի բաներ են վիրուսները։ Եվ <coughs> ները ը եւ այդ բոլոր նոր տեսակի մուտացված վիրուսները իրեն կարող է առաջացնել նոր տեսակի, ասենք հիվանդություններ առաջացնող վիրուսներ, որոնց հանդեպ պայքարելը արդեն նոր միջոցներ է ընդհادرում։ Բայց ուզում եմ ձեզ յուրախացնել, որ դա չի նշանակում, որ բոլոր այդ նոր մուտացված գենոմները, օրինակ Չինաստանի այս կոնկրետ կորոնավիրուսի արդեն 100 տեսակի գենոմ իրենք կարողացան գրանցել։ Դուք պատկերացնում եք, ուրեմն դեկտեմբերին այս վիրուսը սկսվեց, այդ դեկտեմբերից ոչ իմա հիվանդացած, մարդկանցից առանձնացված վիրուսները, երբ ստուգում են, նույն այդ մայրիկ վիրուսից սկսած, այդ նախահայտ վիրուսից սկսած Սերուններում 100 տարբեր գենոմներ են արդեն։ 100 տարբեր մուտացված նոր տարբեր վիրուսներ են։ Նույն կորոնավիրուսն է, բայց ինչ որ բանով տարբերվում է իրենց նախահայրից։ Եվ եսպես, երբ իրենք սկսում են բազմանալ կամաց-կամաց առաջանում են հազարավոր, միլիոնավոր տարբեր նոր գենոմներ ունեցող, նոր ինֆորմացիա ունեցող -որ -որ վիրուսներ, որոնք հիմնականում իհարկե իրենց հիմնական ինֆորմացիան կա, բայց իրենք ունեն ինչ որ տարբերություն այսպիսի հետաքրքիր բաներ են կատարվում, հա ինֆորմացիան բնակավառում, եւ իհարկե այնինչ որ մենք մեր համակարգիչներով, մեր ծրագրերով եւ այլն ստեղծում ենք, մեզ այդ միասին կազուգար էսպիսի մի աշխարհ Եվ այս աշխարում, այս վիրուսների աշխարում, հենց այդ ինֆորմացիոն հետաքրքիր, ուրեմն նորություններն են եւ բազմազանությունն է ստեղծվում։ Ուրեմն մենք այդքան պետք է չվախենանք, որովհետեւ էт բոլոր վիրուսները նախև առաջ չինա շահակում, որ մարդու համար հիվանդություն առաջացնող վիրուսներ պետք է լինեն հա կենդանիների եւս ունեն վիրուսներ, բույսերն ունեն վիրուսներ, ամեն մի կենդանի օրգան կարող է իրեն Ա, ինքը լինել, ինչ որ Ա, լավ պայմաններ, ինչ որ մի վիրուսի համար։ Եվ դա չի նշանակում, որ բույսերի վիրուսներից մենք կարող ենք իվանդանալ, բոլոր կենդանական վիրուսներից մենք կարող ենք իվանդանալ, դա այդպես չէ։ Բայց կարող են կենդանիներ լինել, ասենք փոքր քանակով, ասենք ինչ որ մի ը մասենք ծովախոզուկների մի խումբ է հա Ինչոր մի 15 հոգի այս համայնքում կարող է բոլորն էլ հիվանդանան մեռնեն, ասել թե հա, բայց դա չի նշանակում, որ դա կտարածվի։ Ինչու՞, որ այո, դրանք փոքր քանակներով են ապրում։ Մարտիկ են, որ ապրում են այսպես խոշոր քանակներով, հա։ Եվ դրա համար է, որ մարդկային հասարակության մեջ է վտանգավոր, որ եթե պաթոգեն, այսինքն հիվանդություն ծնող ինչ որ մի վիրուս հայտնվում է, այդ վիրուսը կարող է այսպես փոխանցվել։ Եվ շատ ը պատկերացեք այսպես մի բան Ա, վիրուսների վտանգը ինչումն է կանոնում կանոնում է թե տվյալ հիվանդացած մարդը քանի հոգու կարող է վարակել միշտ մենք համեմատություն ենք անում մեզ համար հայտնի բավական էսպես տարածված եւ կարեւոր եւ լավ ուսումնասիրված ասենք կարմուրիկի վիրուսը ես միշտ հիշում եմ որ երբ մանկական բժիշկ է եւ շտապօգնության վրայ է աշխատում Որ մը կանչեր եթե լինում էին կարող է կարմերոկով հիվանդ լինել, ասենք 11 հարկանի շենքում բնակվող առաջին հարկում ինչ որ երեխա, բայց 1 ուրիշ երեխա 11-րդ հարկում հիվանդանալ իւես։ Կարմերոկը կարող է էսպես լինել, ասենք մի կարմերոկով հիվանդը կարող է մի 15 մարտու վարակել։ Եթե այդ յուրաքանչյուրն էլ 15 հոգու մարտու վարակեն, դուք պատկայացեք, արդեն երրորդ Բանում ինչ-որսի պրոգրեսս է է տեղի ունենում, հա։ Ես հիվանդ եմ 15 հոկուվարակեցի, արդեն մենք 16 հոկի ենք, բայց մե յուրաքանչյուրը այդ 15 հոկուց ինքն էլ է 15 հոկի։ Ուրեմն 15 անգամ 15 անում է, եթե չեմ սխալվում, 225։ Եվ ես պես արդեն 1 հոկուց 225 հոկի շատ արագ կարող են ուրեմն հիվանդանալ, հա։ Ամջաժս այլ շնորհակալ եմ հայրիկիս, որ արագ կարողանում են բժշկ պատկել։ Ահա ուրեմն ինչ է լինում, եթե իհարկե սխալ չբազմապատկի, չէ, ճիշտ են բազմապատկել։ Եվ ինչ է լինում, ուրեմն այս process-ի պատճառով նայում ենք, որ մի վիրուսը որքան շատ մարդ կարող է վարակել։ Ուրեմն մի խնդրեմ այն է, որ այս վիրուսը կարող է երկու հոգու ամեն մարդ վարակի, այդ երկուսը իրենց հերթին երկու հոգու արդեն եղավ 4, յուրաքանչյուր 4-ը չոր երկու հոգու վարակի եւ այն էլ նespèce տարածվի։ Խնդրիտ նաև նրանումն է որ մարթիթ եթե հիվանդությունների ժամանակ մենք ունենք սիմպտոմներ, հետո նոր հիվանդություն է զարգանում եւ հետո արդեն ասենք լավանում ենք։ Բայց ուրիշaik ձյան, այսինքն այդ AIDS-ով, հա, AIDS-ով հիվանդները, երբոր СПID-ով հիվանդները, երբոր արդեն իմնոդիֆիցիենտ վիճակ է լինում, երբոր այդ վիրուսով հիվանդանում ենք եւ մեր իմունսիստեման քայքայվում է, հա, AIDS-ի ժամանակ։ Մենք սկզբում հիվանդանում ենք մի փոքր ինչ որ անհանգիստ ենք զգում։ Մենք դեռ չգիտենք էլ որ մենք սպիդով վարակված ենք։ Մենք սկսում ենք մարդկանց տարիներով վարակել, եւ հետո կարող է 15 տարի հետո նոր մեր մոտ հանդես գա այդ էդզով հիվանդության լուրջ, ուրեմն վիճակները։ Ստացվում է, որ մարդը սկզվում կարող է ունենալ մի փոքր անհանգստություն, մի փոքր ինչ-որ հոգնածություն, ինչ-որ ջերմություն, 37-ով 6 եւ այլն, եւ այլն, հետո կարծես թե լավ է զգում եւ տարիներով իր մեջ վիրուսը բազմանա փոխանցի ուրիշներին եւ մի քանի տասնյակ տարի հետո կամ մի քանի տարի հետո նորսքսի լուրջ հիվանդության նշանները լինեն նոր մարդը ստուգվի եւ բարձրը որ ինքը ինֆեկտացած է այ այստեղ կորոնավիրուսը նման տեսակի խնդիր ունի մենք սկզբում կարող են ունենանք մի փոքր ասենք հոգնածություն ճորհազ մի քիչ ջերմություն եւ մտածենք որ ուղակի մրսել ենք և դրանից հետո մենք կարող ենք փոխանցել մարդկանց հետո արդեն սկսել լուրջ թոքաբորբային հիվանդության նշաններ ունենալ։ Ուրեմն պետք է պաշտպանվենք։ Իսկ պաշտպանվելու համար ինչ է պետք։ Առաջին հերթին ինձ թվում է որ արդեն բոլորը ձեզ ասել են որ տակ ջուր խմեք, որովհետև այդ, այդ ակտիունը եւ մաքրում է, 1 մետրի հեռավորության պահպանեք, տանը մնացեք, եթե ունեք որևէ նշաններ, անպատճառ տեղակ պահեք եւ ինքները ձեզ կարողացեք բուժել որպես որովհետեւ սա շնչարական ինֆեկցիա է, ինչպես որ բոլորը սնչրական ինֆեկցիաներն են, քանի որ բոլորին չեն թեստավորելու, բայց այս երկրում գոնե այդ հնարավորությունը կա։ Եվ ուրեմն ամենակարևորը, ամենակարևորը, ձեր իմունսիստեմը բարձր parallel։ Եթե դուք ունեք նշաններ, պետք է դիմակ դնեք։ Եթե դուք խնամում եք մեկին, մեկ որը ունի նշաններ կամ հիվանդ է, դուք պետք է դիմակ դնեք։ Մնացած բոլոր մարդիկ, ես այսօր նայում եմ փողոցում, ուր մեր հայերը ուրեմն դիմակներով ման են գալիս, հա։ Ուրեմն մտածում լավ ինչի՞ են, դուք դիմակներով ման գալիս։ Ո՞տեղ եթե դուք մի անգամ օգտագործեցիք այդ դիմակը, պետք է շպրտեք, քցեք։ Եվ այքան դիմակներ այսօր պակաս կա դիմակների, հա։ Ուրեմն իզուր տեղը դիմակներ դնելու կարիք չկա։ Եթե դուք հիվանդ եք, պիտի դնեք, եթե դուք խնանում եք մեկին, որը հիվանդ է, պիտի դնեք։ Մյուսները կարիք չկա դնելու, լավ, շատ եք ուզում դրեք։ Բայց Դնելուց պետք է зерքերը լվացված լինեն, որովհետև մենք անթած շեշտում ենք, որ зерքերը պետք է լվանան։ Զзерքերը լվացած, օճառով լվացած 20-ից 60 վայրկյան լվանալուց հետո դուք դիմակը անում եք, դուք դնում եք, առաջին հերթին քթի վրա սեղմում եք, նախ գունավոր մասը պետք է դուրս նաի, եւ այդ մետաղական մասը պետք է վերևում լինի, որ սեղմում եք, հետո իջեցնում եք, հանելուց էլ հանում եք ձեր ականջների մոտով եւ կցում եք, կցում եք փակ տեղ։ Որովհետեւ իրերի վրա ել է անցնում, իրերի միջոցով էլ է անցնում։ Օթի միջոցով չի անցնում, բայց թքային, թքի վրա կարող է անցնել այս վիրուսը, հա։ Այսինքն, եթե օթը օթը մաքուր է, կարող է դուրս գալ, կարող է քայլել, հա։ Օթը մաքուր է, բայց եթե ո կա թուքի մնացորդ, հա ու կամ մոթի մեջ, ինչու մեկ, մեկ մետր հեռավորության, որպեսզի այդ թուքը չընկնի ձեր վրա, ձեր зерկերի վրա, зерկերով, աչքերը зерկչտակ, քիթը зерկչտակ, բերան зерկչտակ։ Փրոշտալո ժամանակ ու ուրեմն փակեք ձեզ։ Բայց ամենակարևորը, ամենակարևորը որ կա, դա մեր իմունսիստեմայի ուժեղացումն է։ Եվ ես միշտ բազմիցս հաւorthումների ժամանակ նշել եմ, որ իմունսիստեմի ուժեղացման համար հրաշալի միջոցներ ունեմ մեկը հատկապես շնչարական համակարգի համար շատ մեծ նշանակություն ունեցող իմնային իմունասիս, իմունիստեմը իմուն աշխացնողը։ իմուն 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 Դա կորտիցեպսն է։ Մի գնե՛ք կորտիցեպս, որը էժան է։ Հնարավոր չի, էժան կորտիցեպսը լինի բնական պայմաններում եւ պոտենտ, որովհետեւ լաբորատոր պարամետրում եւս ստեղծում են այդ ցունկից, բայց ինքը այդ ուժգնությունը չունի։ Ես գնում եմ Ինքս անձամբ ես կարող եմ ասել որտեղից եմ գնում, հետո պատրաստում եմ, կապսուլավորում եմ եւ օգտագործում եմ։ Բացի դրանից rationing, այս երկուս սունկերը հենց միայն rationing կարող է հրաշալի ըհ իմունսիստը ամ տարիներով օգնած լինի։ Ես այսօր չեմ կարող մեծ քանակությամբ արտադրել, բայց ես օրական մի 10-15 հատ, 20 հատ մաքսիմում կարողանում եմ ստեղծել։ Դրա դե համար եթե դուք ցանկություն ունեք, կարող եքին շուտ զանգահարել 8185153366 եւ ես կամ կորդիցեպսի հետ խառնված այդ ռեյշին ձեզ տամ կամ առանձին միայն ռեյշի տամ։ Կորդիցեպսը բավական թանկ կլինի եւ պետք կլինի միայն ասենք խացկեղով حيواناتների համարթոքային կամ 마շկի կամ ասենք լուրջ حيواناتների համարթոքային حيواناتների սերտանոթային լուրջ حيواناتների համար, բայց սրանց երկուսի խառնուրդը կարող է ամբողջ մեր իմունսիստեման ուժեղացնել։ Բացի դրանից, ասեմ, ձեզ շատ արագ մի բանել եւ ավարտեմ։ Ընդհանապես թոքերի իմունիտետի համար նաև շատ կարևոր է ածխատթու գազի բարունակությունը թոքերում։ Դրա համար դուք կարող եք անել որոշ շնչարական վարժություններ։ Դուք կարող եք սովորական շնչելու ժամանակ ներշնչեցիկ, դներեք, ներշնչեցիկ, արտաշնչում եք եւ շունչը պահեք ու հաշվեք 1 2 3 4 5։ Նորից շնչեք հանդիստ հինգից ավել ոչ մի էլ 10 կարող եք շունչը պահել արտաշնչելուց հետո բայց այնպես չանեք որ ձեր ցիրը տվա տանա կամ ձեր շնչառությունը հետո խորանա սովորական շնչառության մասին է շնչեցիկ արտաշնչեցիկ շունչը պահեք այսպես ես ցանկանում եմ որ մեր թոքերում ձեր թոքերում ավելանա ացխատու գազը որը ստիպում է թոքերի իմունսիստեմը ուժեղանալու Այսքան սիրելի բարեկամներ, ես հերանով ամփոփում եմ այսօրվա հաղորդումը։ Զանգ տվեք, եթե ուզում եք անել այն այն միջոցներից, որ ես եմ ձեռնարկում, gordiceps raise-ի kapsulաներ ձեռք берեք, խնդրեմ կարող եք զանգահարել։ Իմ ընտանիքի իմ հիվանդների մեծ մասը օգտագործում է դա եւ փոքրացում ենք չեն հիվանդանում կամ հիվանդանալուց շատ արագ կարողանում ենք վերականգնվել։ Առողջ մնացեք, բարինն Ձեզ։